Բարև ձեզ, հայեր ջան։ Լենտայի մեջ եկավ ռոլիկ։ Սենց շեղակի ա նստում Նաիրա Զոյրաբյանը, որ բոթեքսից որ բերանը շեղվել ա, միանի ա գնացել։ Շատ չերևա, որ շեղված ա։ Զորով գժով խոսում ա։ Մենք տարածել ենք երկու ռոլիկ միասին, ժողովուրդ ջան։ Ոնց ա սկզբից Նաիրա Զոյրաբյանը Անժոյի դուքյանում, Անժոյի հետ խոսում, որ Ռուբեն Վարդանյանը հայ ազգի թշնամին ա։ Շարունակությունը Նաիրա Զոյրաբյան նույն Անժոյի դուքյանում, Անժոյի հետ խոսում են, որ միայն Ռուբեն Վարդանյանը կարա Հայաստանը փրկի։ Էդի տարածեցինք, տեսաք, որ ոնց, երբ իրանց ինչ հարմար ա, ինչ պատվեր են իջեցնում, առանց ամաչելու, որ իրանք հենց իրանց են հակաճառում, իրանց ասածներին են հակասում, նստած խոսում են, տարածել ենք էդի։ Երեկ չալուբալակ ցիգանսկի շորը հագած քուրդը, կարմիր պամադ են քսած, խոսում էր նա մասին, որ Ռուբեն Վարդանյանին այսենց երկաթներ են հագցնում, գանգն են ծակրտում, հոշոտում են։ Լայվս կարճ ա, ժողովուրդ ջան։ Բոլորս տեսանք, որ առաջի օրը, որ տարածեցին Ռուբեն Վարդանյանի, իբր թե Ռուբեն Վարդանյանի նկարը, որ ինքը Ադրբեջանի բերդում ա, մի աչքը կապծած։ Ասեցինք, որ դվայնիկն ա, Անգլիայի պրոտեժեն չի կարա նստի Ադրբեջանի բանտում, երբ որ հենց Անգլիան ա հադուկ տոնակատարություն, հադուկ տոնակատարություն ա կատարել, իբր թե Արցախը վերջապես վերադարձավ իրական այդ հողի տիրոջը՝ Ադրբեջանին։ Ոնց կարա լինի, որ Անգլիայի պրոտեժեն Ռուբեն Վարդանյան, ջվուտ զոնաբենդի, պիտի ասեի կինը, իրոք է տենց ա, զոնաբենդի կինը Ռուբեն Վարդանյանը ոնց կարա նստած լինի Ադրբեջանի բերդում։ Տարբեր ձևի ապացուցել ենք, ժողովուրդ ջան։ Անցավ մի երկու օր, դվայնիկին մոռացել էին, սինյակը նկարեին գրիմյորները։ Էդ նկարն էլ դրեցինք։ Էս ինչ շատ արագ ձևով կապծածը անցավ։ Հետո անցավ մի 10 օր էլ, նկարը դրեցինք։ Էս ոնց են Ռուբեն Վարդանյանին հոշոտում, որ ինքը չաղանում ա։ Այո, դվայնիկին լավ կերծնում, խմցնում են, դվայնիկը լավ էլ չաղացել էր նախալավու, էդ նկարն էլ դրեցինք։ Հիմա փորձում են Ռուբեն Վարդանյանին սարքեն Քրիստոսը, հայ ազգի համար տանջամահ ա լինում։ Ասում ա, հագցնում են, ծակծկում են գանգը։ Նաիրա Զոյրաբյան, թակ մի հատ հարց եմ տալիս։ Էդ ոնց են հոշոտում, գանգը մեխերով ծակում են, որ լավ էլ չաղանում ա։ Կարաս էդ ֆենոմենը պատասխանես, եթե էդքան կաս, ու բացատրություն տաս։ Մեկ էլ որ քեզ բոտեքս են անում, գնում ես զապրավկի, ոնց որ տղամարդիկ գնում են, ավտոներն են զապրավկա անում բենզինով, մեկ էլ որ գնում ես բոտեքսի զապրավկի, Ասա մի քիչ էն յանի բոտեքսը շատ անեն, բերանդ հիմա էլ հակառակ կողմ շեղեն, գոնե գա սենց թարազույց։ Ասա այդ բոտեքս անողները, այդ բոտեքս անողները, հիմա էլ մյուս յանդ լցնեն, որ ծռված բերանդ պրոշները գան թարազուի, ասել հայերին։ Շնորհակալություն, հայեր ջան։